կոմպոնենտներ կան, չէ՞, ծերական կոմպոնենտներ 4, 4-ը դա լիբիդո, էրեկցիա, էյակուլյացիա եւ այլն, բոլորը իջած են, կամ բոլորը կարող են բացակայել։ Մենք հա դա նրանց շատ պետքն է։ Եվ ծաղոր խմա։ Բոլոր համակարգերը եւ սիրտանոթային համակարգը եւ շնչական համակարգը եւ էնդոկրին ամեն ինչ է նվազացել։ Ել չեմ ասում նրանց ուղեղը արդեն բանի պետք։ Եվ ես կամ ամեն ինչին գումարեք նաև, որ ընտանեկան ամեն օր խմած է գալիս տուն, ամեն օր պահանջում է, որ մի բաժակ արախ տուր, տունը տեղն էլ կծախի մի բաժակ օղու համար, այդ ընդհանուր հարաբերությունների վատացում երեխեքի հետ կնոջ է եւ այլն, պատկերացրեք այս իրավիճակը։ Դոկտոր, իսկ ինչպես է գնահատում հայերի սեռական կուլտուրան, հա, մշակույթը, ոնց հա դե վերջ-վերջը 21-րդ դարա, ինտերնետ կա, չգիտեմ, մարդիկ արդեն շատ են շրջագայում աշխարհով, բան ինչ-որ եվրոպական, թե ռուսական ազդեցությունն է շատ, ռուսական մշակույթը, հա, սեռական, ինչ կարող եք ասել, ինչպիսին ընդհանրապես։ Ինչ առաջ այդ մասին մենք խոսում ենք, շատ ցածր մեր մտքը, ես ձեզ ասեմ։ Սերական դասերակության մասին մենք շատ-շատ խոսել ենք, շատ-շատ գրվել է այդ մասին, տարբեր սեքսոպաթոլոգիաների ելույթներ են ունենում սերական դասերակության հարցերի մասին, բայց այն էթիկան, այն պահվածքը, որ հայը պետք է իրեն պահի, եւ կանանց մասին է խոսքը, ինչ նկատում եք, այսինքն անպաշտպան սերական հարաբերություն եւ անպաշտպան սերական հարաբերությունները, եւ սանձարձակությունները, եւ սեռական բռնությունները, այդ ամեն ինչը։ Սանձարձակությունը ի՞նչ նկատում ունի։ Սանձարձակություն եսի նկատում ունեմ այդ սեռական բռնությունները, գին տղամարդ թեկուզ հենց իր ընտանիքում։ Շատ են նման։ Քիչ են գրում, ես վերջերս էլի են գրել, որ տղամարդը կնոջը ստիպում է, որ ուրիշների հետ սեռական հարաբերություն ունենա, փող աշխատի իրեն ընտանիքը պահի։ Պատկերացրեք, հայերի մեջ այդպիսի բան, ով կպատկերացներ։ Ի՞նչ տարբերություն, ինչ ազգա։ Տարբերություն կա։ Հա։ Մենք անընդհատ ասում ենք մեր մենտալիտետը։ Ո՞ր գնաց այդ մենտալիտետը։ Ո՞ր հասանք։ Այ Եվրոպան մեզ թելադրում ա, չէ՞։ Ո՞ր։ Քի Եվրոպան, բա Ռուսաստանը։11-12 տարեկան աղջիկներին բռնաբարում են, 7-8 տարեկան աղջիկներին երեխեքին բռնաբարում են, 60-70 տարեկան տղամարդիկ, պատկերացրեք այդ ինչ, պատկերացրեք 12-13 տարեկան աղջիկը, ինչ աղջիկ, արդեն 7-8-րդ ամսվա հղիությունը կարծես հպարտ, հպարտ, տեսեք ես ինչ վիճակի մեջ եմ,